մեր քրիստիկի օֆիսը այսօր այցելել ոչ ավել, ոչ պակաս Մանվել Գրիգորյանը։ Ժամը 22:00-ին մենք ունենք հերթական հաղորդումը հանրային դատ։ Ինչն է բանը պատճառը, այսօր հանրային դատի եկնային գրասենյակի մասնաճյուղ է դիմել Հայաստանի Հանրապետության նախկին քաղաքացի կամ քաղաքացի Արցախի ազգային հերոս Մանվել Գրիգորյանը։ Այսինքն մեր քրիստիկի օֆիսը այսօր այցելել ոչ ավել, ոչ պակաս Մանվել Գրիգորյանը։ Եվ այսօր երեկոյան ժամը, ես որ ասում այսօր հասկացեք Հայաստանի ժամանակով, ժամը 22:00-ին մենք մեր հանրային դատի տաղավար ենք հրավիրում Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանին, Եկրապա կամավորական միության պատանի եկրապաներին, Հանրապետական կուսակցության երիտթևի ներկայացուցիչների, որովհետև մենք շարունակում ենք մեր բացահայտումները Սերժ Սարգսյան կերպարի վերաբերյալ և ամեն կերպ հիմնավորում և ապացուցում և շարունակելու ենք հիմնավորել և ապացուցել, որ Սերժ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, այս երեքը նույն բոզի տղեկն են և նրանց սատարող մարդիկ ակամա ևս կարող են մտնել այս որակավորման տակ։ Ինչևից է, Արտակ Ղուկասյանը իր առաջ ունի մեկ նպատակ՝ մաքսիմալ հասցնել ժողովրդի, Հայաստանի ժողովրդի ուղեղի գորշ բջիջներին, որ այս երեքը Հայաստանի պատմության, հայ ժողովրդի պատմության մեջ եղած բոլոր դավաճաններին վաղուց տվե բռնաբար է անցել են։ Սրանցից ավելի դավաճան, ավելի բոզի տղա, ավելի հայ ազգի մեծագույն թշնամի գոյություն չունի։ Թուրքը հայ ազգի համար այսքան մեծ թշնամի չի, ինչքան առաջին տեղում Սերժ Սարգսյան, երկրորդ տեղում Ռոբերտ Քոչարյան, երրորդ տեղում Նիկոլ Փաշինյան, այս իրեք մարդկային վիժվածներ։ Ինչևից է, մեր երկնային գրասենյակ այցելած Մանվել Գրիգորյանի հետ իմ ու եւ իր միջև տեղի ունեցած հարցազրույցը քրիստիկի բարձր հովանու ներքո, մենք այսօր կներկայացնենք հանրությանը, որովհետեւ դրա մասին ոչ մեկ չի խոսում, չի վերցնում, չի դնում, մենք դից էլ այդ մարդուն վարի տվինք, ճամփորդերին կելավ գնաց այսպես կոչված տուշոնկի գործով։ Սա է ուզում ասեի, էքսկլյուզիվ մեր պատանի, այն պատանիների համար, որոնք որ հավատում են, աջակցում են, երկրպագում են, մեծարում են Սերժ Սարգսյան բոզի տղուն։ Կարեն, այս Արմեն Համիկ եղբայրներ, այս բոզի տղեկ, այս Անդրեասյանները, օրիգինալ սուպերմեն, մինչև հիմա կալանավորված չեն։ Մինչև հիմա կալանավորված չեն, 13.5 տոննա փդած հավի միսը տարան թաղին հողի տակից հանի, ու մամուլն էլ գրում ասում է, իհարկե դի չէին տալե, որ վաճառեին։ Ու մեկը չկա այդ մամուլին ասիմ, տունը ծսնեմ, բա 13.5 տոննա միսը հողի տակից փորած, թաղած, պտած, հանելա, տարելա Արմեն Համիկ եղբայր Անդրեասյան բոզի տղերքը, որինչ անեն, որինչ անեին, պիտի ծախեին, չէ, պիտի հետ ուղարկեին խանութ, պիտի ծախեին կագեբեի վրա, չէ, աբաս, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը և ներքին գործերի նախարարությունը, ներքին զորքերի համար, միս, պեսոք, բրինձ և այլը, նամանավանդ միս, ձերքա բերե էս բոզի տղեքից, հարգելի ներքին զորքերի զին ծառայողներ, ուրա թուղթը տնեն, որ հանգարճ ասեն, տես բան չկա։ Հը ոստիկանության զորքերի կարիքների համար սննդամթերքի մատակարարման պայմանագիր, քաղաք Երևան 2020 թիվ, ու ըտենց 20 թվով ԷԹՄՀ-ով մի զու և այլն, մի ռոպե, ստեմ ուղարկել, կանի ստեղից դնեմ, թող ներքին զորքերի զին ծառայողները, ովքեր որ ծառայում են ներքին զորքերում, ովքեր որ սնվել են ներքին զորքերում, երբևիցե ճաշարանում և այլն, մտնեն տեսնեն, որ իրենց գովաբանելի նախարար կոչվածը իրանց մատակարարելա ժամկետն անց փդած սնունդ, այս
բոզի տղեկի կողմից սիստեմատիկաբար տարիներով մի ոպե ստեղ որ չասեն էլի սուտա տես բան չկա ընդամենը մի քանի բկտոր դրան կարիքների համար ԱԱԾ-ը էսել ԱԱԾ-ն ինչա արե ԱԱԾ-ն դա գրում եմ խնդրեմ ռուսերեն ԿԳԲ ԻՄՎԴ-ը մտեք ուղակես ամբողջ փաթեթի մեջ մի քանի մկտոր հասկանում եք ու ընկեր Վահե Ղազարյան դու ընկեր Աբազ դու քո անձնակազմի համար սնունդ ես առնում բայց դուք չեք հետևում դու կոմից եք առնում ու ես բոզի տղեն տղեկը ես Արմեն եւ Համի եղբայրն եմ մինչեւ հիմա գտնվում են ազատության մեջ մինչեւ հիմա 13 ու կես տոննա փդած միսը մտադրություն ու ունեցել ռեալիզացնել ներ ժողովրդի վրա ազատության մեջ ու ես ավելի քան վստահ եմ որ սահմանապահ զորքերին որ ներքին զորքերին սրանք եւս մատակարարել են ժամկետնանց փդած միս ներ են կրում գոմեշի միս Պակիստանից ինքը մատակարարը եւալը ներա կրում գոմեշի միս Պակիստանից ու այդ միսը վաճառում են Սևանի հոգեբուժարանի վրա Պակիստանը այն պետությունն է որ երբեք չի ճանաչել Հայաստանի անկախությունը Թշնամի երկիր ամենաթիվ 1 գլխավոր բոզի տղեն Պակիստանն է ու այս բոզի տղեկը Պակիստանից ներդնուցում բրինց մի Սևան ես մի անգամ շատ շուտ այլևս աշխատում եմ ռազմական ոստիկանությունում զուպում մտնելով պատահական ռազմական ոստիկանության զինվորական ճաշարան աչքս ընկավ այդ բանը կատալքի վրա տեղադրած մսերը սարեցած մտեցա նայեմ վրան գրած է Պակիստան այդ ժամանակ պաշտպանության նախարարը Սերժ Սարգսյանն էր բան հելավերև զու բաժնի պետ Գյուրեղյանի մոտ արտավազդիչ զինվորական ունեցվածքի պապանություն օբեխես են ասեմ արտավազդիչ մենք փաստորեն միս ենք տալի զինվորին Պակիստանից ո՞վ է այս ներմուծողը ասում ավոս Պակիստան հա Պակիստան այն պետությունն է որը որ չի ճանաչում անգամ հայաստանյան անկախության հանգամանքը պետականությունը չի ընդունում Հելան խառվանքի հատ բանից բարձվեց դա գոմեշի միսա։ Խորացան գոմեշի մսի թեման փացան արշոխ հելավ տրակավ։ Ո՞վ էր բերեմ գոմեշի միսը։ Հայաստանի գեներալիտետը։ Ո՞վ էր դրանից ատկածտանը։ Պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանը։ Բա դու պաշտպանության նախարար Սերժ Սարգսյան, բոզի տղա։ Դու բանակի բերում տալիս էիր մի մսամթեր, որը որ արտադրվում էր եւ այդ երկրի սեփականատերն էր, այսպես ասած, Պակիստանը Թշնամի երկիրն է, Ադրբեջանից առնեինք էլի։ Դու չէիր տենում քո միսը որտեղից ակա։ Հիմա սրանք են։ Պակիստանից միսա բերեմ ես բոզի տղեն։ Էս Արմեն եւ Համիկ եղբայրներ, ղախպի տղեկը գոմեշի միս։ Նորից ժամկետնած։ Դե հին բիզնեսով են էթը։ Դա կապում են ԿԳԲ-ի ջանին, այսինքն առնման գերաբազի հիմնական բնականաբար դոլարներով, դա առնումա ՄՎԴ-ն։ Եվ դա տանում կապում են բոլոր պետական հիմնակ ձեռնարկությունների վրա, այդ թվում նաև Սևանի հոգեբուժարանի վրա։ 10 միլիոն դրամի միսա բան առը։ Նաև բրինձա առը Սևանի բան հոգեբուժարանը, այս րանցից նորից Պակիստան։ Խի բրինձ ուրիշի պետություն չարտադրա։ Չկա, երկրում տերու տիրական չկա, բարդակա։ Մասիսի քաղաքապետ Դավիթ Ոտկի։ Գնացել էր բաներ անում։ Կնունք էր անում։ Կնունք եւ ծնունդ։ Արշակի ագարկա բոզի տղա Գերդաստանը հետևից գցած։ Խորանում ենք Մասիսի քաղաքապետարանի թղթերի մեջ։ Ինչ ենք տենը։ Մասիսի քաղաքապետարանը ընկեր Աննա Վարդապետյան։ Ագարկա։ Դուրս է գրում 1 միլիոն 600.000 դրամ Վարդևորի կապակցությամբ Մասիս քաղաքում Վարդևորան։ 1.600.000 դրամ դուրս է գրել։ Որ առնի ջրի պիստոլետ, վեդրո, բաժանի ժողովրդի, որ ժողովուրդը Վարդևոր խաղան։ Ամա production ընկերությունն են, այսպես ասած, վաճառելա Մասիսի քաղաքապետարանին պիստոլետներն ու ջրի վեդրոները։ Մի ոպե դնեմ, որ ժողովուրդը չասի, Վարդան Ղուկասյանը խափմա։ Այտենց բան չկա, էդի սուտա։ Քաղաք Մասիս 22 հուլիս 2024-ի Մասիս համայնքը իդեմս համայնքի ղեկավար Դավիթ Համբարձումյանի, որը գտնվում է, գործում է համայնքի կառավարության հիման վրա, այսուհետ պատվիրատու մի կողմից
եւ AMA Production SPN իդեմս տնորեն ԱՄՆ-ի մնացականյանի, որը գործում է ընկերության կառավարության հիման վրա այսուհետ կատարող, մյուս կողմից կնքեցին սույն պայմանագիրը հետեւյալի մասին. Նախ AMA Production-ը գտնվում է Ավանում եւ անմիջական կապ ունի Տարոն Մարգարյանի հետ, եւ այս սրանով մասսի քաղաքապետարանը հարկատուների հաշվից դուրս է գրել 1,600,000 դրամ, որպիսի AMA Production-ը Մասիս քաղաքին մատակարարի վեդրո դույլ եւ ջրի պիստոլետ, որ Մասիսի ժողովուրդը ժամը 13:00-ից մինչեւ ժամը 17:00-ն վարթեւոր խաղան Մասիս քաղաքում։ Սա համայնքի միջոցները մղսելու ձևա անավարտապետյան, թե չէ։ Իհարկե, այո։ Այսինքն Մասիսի ժողովուրդը իրանց տունը վեդրո, կրուշկա, ջրի պիստոլետ, շամպունի աման չունեն դադակ։ Հանեն լավան մեջը ջուր լցեին, փագին հենց պզիկով իար ջրեին։ Բանը տաշտ։ Էն անունիչը լատոգ, մատոգ, Մասիսի ժողովուրդը չունի։ Մասիսի ժողովուրդը իա բանը եղած շեղածը սերական օրգանները, ինչով են լավանը։ Վեդրոն նեմա, որ պիտի 1,600,000 դույլ 200 հատ ջրային ատրճանակ եւ այլն առնի քաղաքապետանը բաժանի ժողովրդին, ասի հելեկիան ջրեք։ Բաս ես բաները անեմ Մասիսի քաղաքապետըս, որ 900 հոգու հավքմա նեմեց ռուբոյ օբյեկտ, բան անեմ կնուք ու ծնուն տանեմ, ագարկա Մարֆա Վասիլևնա քենինել, այն նույն շորը հակած, հելե պարմա Սերժ Սարգսյանն էլ կոնյակի բաժակը ձեռը, բան են անեմ կնուք ու ծնուն տանեմ, Տարոն Մարգարյանս էլ ուրախ ուրախ եկե նստելա, որովհետև էս AMA Production-ը անմիջական կապ ունի իր հետ։ Սա կոռուպցիա է, սա սիմբոլզի տղա, թե չէ։ 1,600,000 դրամ հարկատուների հաշվին դուրս ես գրում վեդրո ու ջրի բամ պիստոլետ առնես, ընդամենը մի քանի ժամվա համար։ Լավ, թոշակի հարցով, ալանթալանով, ավտովթարով չեք կարեմ պարզեք մեքենայի ղեկին ով ա եղել։ Էս սես պրիմիտիվ հարցերը, որ լավ, այն գլոբալ խնդիրներն են, որ սիրունի նման ագարկեքը կոնյակի շշերի մեջ ինչ թույն ասես լացամ ծախամ կապմեն ժողովրդի ջանին, չեք կարեմ պարզեք։ Ժանկետան սննդամը թերքը հողի տակից հանեմ տանեմ ուզում են ծախեն, այտենց բոզի տղեկին չեք բկալանավորը։ Մասիսի քաղաքապետը ով դուբինկեքը առած ապրիլի 22-ին 2014 թվականին ժողովրդին էր ծեցամ, ներողություն 18, ժողովրդին էր ծեցամ, չի կալանավորեմ Մալատավո, միջև այսօր քաղաքապետը Մալատավո, պետական միջոցները դուրս ակրեմու լափմա, էլի դու, լավ ես ուզում եմ հասկանամ ես եկա պետական ապարատը, ինչի համար ա։ Լավ ինչի, ջերի պիստոլետի, այսինքն այդ մասիս քաղաքը լուրջ խնդիր չունի։ Այդ մասիս քա այդ 1,600,000 դրամ մի հատ շենքի տանիկ, որը ջուրը կաթում այդ ժողովրդի գլխին, կդնենք փոխեին։ Զիբիլի ամաներ կբերեն եկ դնեին։ Մի քանի բաժես ռեմոնտ կանի, որ այդ գարշահոտությունը, խոնավությունը անցնի։ Ոչ թե ջերի պիստոլետ առնեմ, տիկին արուսի տղեն 1,600,000 դրամի։ Այդ դուլերն ինչ եղան։ Անավարտապետյան հակակոռուպցիոն կոմիտեի ղախպի տղա։ Դրանց ամբողջ ազգի ոչնչացնում են ոնց կարող են։ Ոչնչացնում են ոնց կարող են։ Ալկոհոլիզմի հագցնելով, կեղծված խմիչքերենով, թունավոր խմիչքերենով, որ պեկը պիտի դնի հավքիտես։ Այս երկու օրը մենք ասում ենք, չէ՞, 4 օրը խոսում ենք, որ կինոռասիայի տարածքում վաճառվում է բանը, կեղծ խմիչք։ Չգնացին, չմտան, ես հարցնեմ, քի՞ չեն այդը։ Ասում եմ, որովհետև մուծվում է։ Որովհետև գրզոյի աղբերը մուծումա Ռուստամ Բադասյան բոզի տղուն, իսկ պեկի օպերանին արգելում են գնան մտնեն ասել, «Էս կոնյակը քեզ որտեղից, Հենեսին կոմոդ, ո՞նց է այսքան 1000 դրամ»։ Եթե սրագինը 10 անգամ ավելի բարձր է, նոյե եւ մյուսը համատարած կոռուպցիա։ Հետո ասում են պետական բյուջեն փող չկա։ Չկա։ Մենք բան ենք դրել ՍՍ-ի վերաբերյալ տեղեկանք։ Ես ուզում եմ տեղեկանքը նաև ընթերցեմ եթերով, որը վերաբերում է Արաբկիրի թագապետին, ով կալանավորվեց վերջերս։ Որոշակի մանրամասներ Արամիկի Արաբկիրի թագապետ Արամ Ազատյանի քրեական գործից։ Պարզվում է, Արամիկը իր տեղակալ
ձեռնաշարժության ժաշտալու չեմպիոն Գեգամ Կարապետյանի հետ հեռախոսով խոսել։ Ես ուզում եմ ասեմ, որ ես ժաշտալու չեմպիոն բառը սա պատահական չի, այո, այնտեղ մարտիա կաբինետում ժաշտվել է իր սեփական ծառական օրգանը, ԿԳԲ-ն էլ նկարել նաե ղզգանել է։ Գեգամ Կարապետյանի հետ հեռախոսով խոսելիս պահանջել է որպես կաշառ քաղաքացու սպասվող 4 միլիոն դրամը ավելի արագ բերել, քանի որ հանդիպելու է Սիսի Բոզի տղու հետ։ Եվ նրա փայը պետք է հասցնի։ Իսկ նրանց խոսակցությունը ձայնագրվել էր ԱԱՀ-ի կողմից։ Իմիջայլոց առաջին դեպքը չի, որ կաշառք ուզելիս Ավինյանի անունն են տալիս, որովհետև Ավինյանն է գլխավոր կաշառակերը, որ այսօր հարուստ անգամ Տարոն Մարկարյանից։ Օրինակ, վերջերս շին թույլտվություն տալու համար աշխատակազմի քարտուղար Շավաշ Գրիգորյանը իր ծանոթից որպես կաշառք պահանջել էր $300,000, ասելով որ 200,000-ը տալու է Սիսի Բոզի տղուն։ Իսկ վարչության պետերից մեկը ապօրինի շինությունը օրինականացնելու համար պահանջել էր $490,000, որից $400,000-ը պիտի տար Սիսին, իսկ $90,000-ը կիսեին իար մեջ։ Բայց երկու դեպքում էլ մարդիկ ահավոր դժգոհ են մնացել այդ թվաբանությունից և հրաժարվել են կաշառք տալուց։ Ցինիզմը հասել է գագաթնակետին։ Ավինյանի դրամաշորտները Շավաշ Գրիգորյանի գլխավորությամբ աշխատում են այնց, որ վերջին օրն է իրանց համար, ինչքան կարան, այնքան գրփեն տանեն։ Արամիկի տնային կալանքը փոխվեց բանտարկության նաև այդ ցինիզմի պատճառով, քանի որ տնային կալանքի ժամանակ Արամիկը արգելել էր թաղապետի ժամանակավոր պաշտոնակատար Սուրեն Վարոսյանին կայանել մուտքի դիմաց իր տեղում իր ավտոմեքենան։ Ամեն օր Արամիկի օգնականը իր $100,000 Range Rover Defender-ը կայանում էր թաղապետի տեղում եւ բոլորին հայտարարում էր, որ ԿԳԲ-ի գործը տուֆտագործը այսօր է կփակվի կետը։ ԿԳԲ-ն էլ ղզղաներա, վերականիշ բողոքը տարավ անգեր Արամիկի տարան կալանավորին։ 4-ից մեգադրալների քանակը դարավ 8-ը եւ գնալով շատանը մա։ Ուրեմն ես ուզում եմ ասել, որ այս ածխաբաշական կաշառքների մեջ եմ որ ասում Սիսին աշկելուսը չի, բայց Սիսին էս գումարները որ վերցնեմ, հա Սիսին այդ գումարները կիսվում է։ Կիսվում է մի մասը ղրգմա Նիկոլին, մի մասը տալիս է Վազգեն Սաքսյանի քվորը իայն Արտակ Զենալյան Բոզի տղուն։ Այսինքն Երևանի քաղաքապետարանը վերնախավը կառավարող կողմը մաս-մաս կիսատ-կիսատ անելով իանկյալ մեջ գրթում չրթում են։ Եվ ես քանից հետո Վազգենի քուր Բոզի տղեն հլմա հմեկով, հերկուսով, այլ արտամիջոցներով սկսում է խոսալ, որ ինքը մթով ընդդիմություն է։ Եվ ոչ մի խելգխին մարդ հարց չի տալի։ Բայց դու ընդդիմություն ես Բոզի տղա, Երևանի քաղաքապետարանում դու ինչ որ ես տալի, հա՞, չի հարց։ Ռուսաստան, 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 ի՞նչ կա, չկա Ռուսաստան։ Երևանի քաղաքապետարան, այդ երեք թաղապետերը Բանգլադեշ, Մասիվ, Դավթաշեն, ո՞ւմն են։ Այդ Մասիվի ջամփեկը քարոքան տավիրած ո՞ւմն են։ Վազգենի քուր Բոզի տղա։